Ողջույն սիրելի ունկնդիրներ, կրկին եթերում է հայ ինքնության խոսքը։ Այսօր սեպտեմբերի 21-ն է, անկախության տոնը, որը նախկինում երբ ունեինք անկախ պետություն եւ պետականություն, նշում էինք հպարտությամբ։ Մայրաքաղաքի հանրապետության հրապարակում ցուցադրվում էր մեր ողջ ռազմական տեխնիկան, կանգնում էին մեր գերագույն գլխավոր հրամանատարները, պաշտպանության արժանի նախարարները, և ընդունելով շքերթը, ողջունելով հայ ազգին, համայն հայության Արցախում, Սփյուռքում եւ հայրենիքում, հայրենասիրություն, անպարտ ոգի եւ մեր երազանքների կատարում էին մաղթում։ Այսօր ցավոք մենք ականատեսնենք սարսափելի իրականության։ Ամենասարսափելի երազներում հայը չէր պատկերացնի երբեք, որ անկախության տոնին ռազմական շքերթներ չեն լինելու։ Հպարտ, հաղթական, հայրենասիրական երգերը չեն ոգեշնչելու մեր մատաղ սերնդին և դաստիարակելու հայրենասիրության ոգով ու շնչով։ Ցավոք, այսօր մենք ականատեսնենք, որ զոհված զինծառայողների մայրերին կարող են հայերեն խոսացող կարմիր բերետավոր թուրքերը բերման ենթարկել, ծեծել դաժանաբար որդեկորուս հայրերին։ Ինչ է թե մի հայասպան, հայրենիք ծախող կապիտուլյան ստահակը պետք է բարձրանա եռաբլուր և պտիչկա, գալչկա դնի ցույց տալու համար Էրդողանին, Ալիևին, որ Աթաթուրքի, Թալյաթի, Էնվերի, Ջեմալի երազանքը կատարված է։ Հայ երիտասարդները մորթված են, սպանված են անթույլատրելի զենքերով։ Այն պարագայում, երբ որ հայի ոգին անպարտելի է և միշտ լինելու է անպարտ, որքան էլ որ Նիկոլները, Էրդողանները, Աթաթուրքերը, Թալյատները իրենց դաժան ծրագիրը փորձեն իրականացնել։ Սեպտեմբերի 21 անկախություն։ Ցավոք սրտի ես այսօր այս տոնը շնորհավորել չեմ կարող, սիրելի հայրենակիցներ։ Մենք այս տոնը կշնորհավորենք վերստին, երբ որ այլևս թուրքը չի լինի հայկական իշխանության ղեկին և էրատոները չեն ծաղրի էրատո ջոկատների ստեղծմամբ։ Եվ հենց այդ ջոկատների ստեղծման անվան տակ էլ մեր երիտասարդներին մորթելով ու սպանության ենթարկելով։ Սա փոքրիկ նախաբան կապված այսօրվա օրվա խորհրդի հետ, և այսօր ես պետք է ներկայացնեմ մեր հյուրին։ Մեր հյուրը եկել է Բելգիայից, սփյուռքահայ Գրիգորն է Բաղդասարյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Գրիգորը 96 թվականից արդեն գիտեք, որ Նիկոլի հոգեհոր տարիներն էին, փորձել են տեղափոխվել հայրենիքից դուրս և բնակություն հաստատել Բելգիայում։ Գրիգորը ամուսնացած է, ունի երկու զավակ, անհատ ձեռներեց է և հայ մարդ, հայրենասեր զավակ, ով չի կարողանում ապահով ապրել, լավ ուտել, հղփանալ Բելգիայում, այն պարագայում, երբ հայրենիքը արնական վիճակում է։ Նրանք ընկերներով ժամանել են Հայաստան, որպեսզի բոլորս համախմբված կարողանանք լուծել մեր հայրենիքի պետականության կորուստի հարցը, այսինքն մենք պաշտպանենք մեր պետականությունը։ Սիրով հրավիրել ենք ձեզ և ցանկանում ենք զրուցել օրվա խորհրդի վերաբերյալ, եթե ասելիք ունեք, այնուհետև անդրադառնանք հայրենիք Սփյուռք կապերին, Գրիգոր ջան։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Այո, ինչպես ասացիք, մենք այնտեղ չենք կարողանում ապրել լիարժեք հայ զգալով, երբ որ գիտենք Հայաստանը պրոբլեմի մեջ է։ Առիթից օգտվելով, ես ուզում եմ անկախ ամեն ինչից շնորհավորել մեր անկախության օրվա արթիվ, քաջ գիտակցելով, որ արյուն է թափվել։ Անկախության համար մարդիկ ներդրել են իրենց կյանքը, որպեսզի մենք ունենանք անկախ պետականություն, և ցավոք սրտի և ապրիլյան և 44-օրյա և այդ 3-օրվա պատերազմում ունեցանք բազմաթիվ կորուստներ, ցավակցում եմ նրանց հարազատներին և մեր ողջ հայ ազգին, իմ ընտանիքի ընկերներիս և ամբողջ Սփյուռքի անունից։ Այո, իսկ ինչ կարծիքի եք հայրենիք Սփյուռք կապը այս պարագայում 2018 թվականի գարնան սարսափելի այս տեղափոխությունից հետո, ինչպիսի տեղաշարժ ունի, այսինքն ինչպիսին էր նախկինում հայրենիք Սփյուռք կապը և ինչպիսին է արդեն այժմ հայրենիք Սփյուռք կապը, հայրենիք Սփյուռք Արցախ, այս եռամիասնությունը ինչ որակ ունի այսօր և ինչ փոփոխություններ անելու կարիք ունի։ Դե նախկինում բոլորներ անխնդիր անում էին իրենց հնարավորություններից վեր մաքսիմալ ձևով հայրենիքի համար, դա կլիներ ֆինանսական աջակցություն, թե որևէ աջակցության տեսքով 44-օրյա
պարտությունից հետո բոլորը հիասթափված են, զգալի մեծ մասը։ 44-օրյա պատերազմի ժամանակ, ես դա ավելի ճիշտ անվանում եմ ցեղասպանություն, ավելի շատ դա ցեղասպանություն էր, հայասպանություն, այդ օրերին Սփյուռքը ակտիվ օգնում էր և համահայկական հիմնադրամին, և այլ ձևերով կարողանում էր օգնել։ Արդյոք Սփյուռքը ձեր մասով բավարարված է համահայկական հիմնադրամի գործողություններով, և արդյոք կան Սփյուռքում մարդիկ, ովքեր օգնել են հայրենիքին, բայց չեն ցանկացել իրենց անունները հրապարակել, ուղղակի կատարել են դա որպես պարտք։ Իհարկե, բոլորն էլ մասնակցել են, կան բազմաթիվ մարդիկ, որ անունը չի հրապարակվել, բայց դա համազգային շարժման նման երևույթ է, որը որ բոլորով միասնա մասնակցում էին։ Հիասթափված են ինչի համար, որովհետև շատ լավ գիտենք, մոտ 170 միլիոն փող է հավաքվել, բայց ոչ մի բան չի արվել այդ փողով, բոլորը խոսում են, որ պարգևա վճարներ է եղել և այլ և այլն։ Բոլորով գիտեին, որ այդ փողը պետք է գնա զենքառնելու համար, սակայն պարզվեց, որ հայկական հիմնադրամով իրավունք չունենք զենքառնելու, ու այդպես պատճառը, ամենագլխավոր պատճառը դա է, որ Սփյուռքը գլխավոր մասը հիասթափված է, նամանավանդ Բելգիայում, որտեղ որ մենք ապրում ենք, և այս 3-օրվա պատերազմի ժամանակ, երբ որ նորից փորձեցինք մեծ թվով գումար հավաքել, ահագին մարդիկ կասկածանքներով էին մոտենում, թե ինչ եղավ 44-օրվա ժամանակ նույն ձևով լինելու է այս ժամանակ, թե պետք չի, և այլ և այլն, բայց նաև եղան մարդիկ, որ հաշվի չառան ինչ եղել է, ոնց որ մենք նորից պատրաստական փորձեցինք լինել մեր ընկերների կողքին, ովքեր կյանք են ներդնում սահմանին այսօր։ Այո, իսկ ինչ եք կարծում, մենք Արցախյան առաջին պայքարի ժամանակ, պատերազմի ժամանակ ունեինք բազմաթիվ սփյուռքահայեր, որոնք իրենց կյանքը ներդրեցին, միանգամից թեկուզ հենց առաջին անգամ լինելով հայրենիքում մեկնեցին Արցախ և փորձեցին պաշտպանել, նաև ազատագրել։ Վառ օրինակ է Մոնթե Մելքոնյանը, ով ոգեշնչեց բոլոր սփյուռքահայերին, այդ ոգեշնչումը այսօր կա, արդյոք սփյուռքի երիտասարդությունը, սփյուռքում ապրող մեր տղամարդիկ պատրաստակամ են պաշտպանելու հայրենիքը առաջնագծում։ Իհարկե, հարգեղած դեպքում հենց Մոնթե Մելքոնյանի օրենքով բոլորն են ոգեշնչված են, սպարապետի կոչերի օրինակներով բոլորս ոգեշնչված ենք, այսօր շատ քաջ գիտակցելով 44-օրվա պատերազմի պարտությունը ևս սկսեց 3-օրյա պատերազմ, մենք այստեղ ենք ընկերներով, եթե հարկ լինի, պարտադիր և պարտավոր ենք լինելու առաջնագծում, որովհետև մենք չենք նայում, թե ով է իշխանը տվյալ ժամանակահատվածում երկրի, այլ մենք նայում ենք պետականության ամբողջական պատմությունը, եթե ամեն մարդ նայի, ով է կառավարում երկիրը և դրանից ելնելով չգնա սահման, ուրեմն մեր պապերի արածը սխալ է, իսկ մեր պապերը երբեք չեն նայել ինչ կարգավիճակում է պետականությունը, բոլորն է պաշտպանել, զոհվել են, փորձել են երկիրը ազատագրել, որը որ մենք այսօր ժառանգել ենք որպես անկախ պետություն։ Անկախ պետություն, որքանով է կարևոր հայրենիքի լինելիությունը, հայրենիքի անկախ լինելիությունը, պետականության անկախությունը Սփյուռքում սփյուռքահայերի համար։ Սփյուռքում մենք ապրելու համար, ոնց ասեմ ձեզ, եթե չկա հոգի, չկա մարմին։ Ինձ համար Սփյուռք, Արցախ և Հայաստան համագործակցությունն ու համատեղությունը իրար հետ, դա ինչպես հոգին և մարմինը։ Եթե չկա հոգի, մարմինը մեռնում է։ Եթե չկա մարմին, հոգին կա, բայց չգիտենք որտեղ է, թե դժոխքում է, թե դրախտում է, արդյոք լավ է ապրում, արդյոք թե տանջում է, եթե կրոնական կարող են պատասխանել։ Ունենք բազմաթիվ օրինակներ, բազմաթիվ փոքրամասնություններ Եվրոպայում, ովքեր չունեն պետականություն, հանձինս եզդիների, ասորիների, արամյանցիների, կալդեանցիների, իրանք այսօր առաջնորդվում են ուղղակի քրիստոնեությամբ, չունեն պետություն ու միշտ մեզ ասում են երանի ձեզ, որ դուք գոնե արձակուրդ գնալուց, թեկուզ պարկացած եթե գալիս, բայց գնում եք ձեր երկիր, այսօր եթե Եվրոպայում այնպիսի տեռոր լինի կամ համաշխարհային չգիտեմ ինչ-որ մի մեծ պրոբլեմ լինի, գոնե դուք տեղ ունեք հետ գնալու, մենք ով ենք, որտեղ ենք։ Երբ որ մենք նայում ենք կողքից մարդիկ ոնց են մտածում, որ պետականություն և պետություն չունեն, ունենալով անցյալում հզոր պատմություն, դա ևս ոգեշնչում է մեզ, որ ամուր ատամներով պահենք, պահպանենք և կերտենք թե հայրենիքի բարգավաճության հարցում, թե սահմանների ապահովության հարցում։
Իսկ երբ որ Հայաստանը լինում է պատերազմի մեջ, ամբողջ հայությունը մի մարդու նման դառնում է մեկ մարմին։ Եվ դա մեր սերունդները, մատաղ սերունդը տենալով նկատում են, նրանք ևս ոգեշնչվելով մեծանում են այդպես, և ժառանգաբար սկսվում է փոխանցել հայրենիքի հանդեպ ունեցած սերը։ Եվ ես գտնում, երբ որ ունես պետականություն և պետություն, անկախ քեզնից գլուխդ բարձր ես, որովհետև ի վերջո ունես երրագույն, ի վերջո ունես գերբ, ի վերջո ունես պաշտպան, այո։ Այդ մատաղ սերնդի մասին խոսեցիք, հայեցի դաստիարակությունը կարողանում եք հավուր պատշաճի ապահովել Սփյուռքում ձեր զավակների, և արդյոք նրանք էլ ձեզ նման, դուք ասեցիք, որ ոգեշնչվում են, ժառանգում են ձեզնից այդ ցանկությունը հայրենիք ունենալու, հայրենիքը պաշտպանելու, ինչպես է կարողանում ես դաստիարակությունը ապահովել, արդյոք կան հայկական կրթօջախներ, եկեղեցին ունի դեր, խնդրում եմ ես մասին մանրամասնեք։ Իհարկե, ունենք մշակույթի տուն, Բելգիայում օրինակ մենք ունենք Հայտուն կոչված կազմակերպությունը, որը որ ուսուցանում է մեր զավակներին այնտեղ, կա սպորտի, մշակույթի, նկարչության դասեր, հավաքույտներ են լինում, երբ որ Հայաստանը խնդրի մեջ է, մենք բոլորս հավաքվում ենք այդտեղ, դա մեր օջախն է, դա մեր սրբազան տունն է, ամբողջական հայերի տունն է, հենց Հայտուն է կոչվում։ Հայ առաքելական եկեղեցին իր մեծ դերն ունի, ամեն անգամ, երբ որ խնդիրներ են լինում, եկեղեցին և Հայտունը միասին մեկ մարմնով հանդես են գալիս իրենց կոչերով, համախմբելով մեր երեխաներին հայությունը, և գենետիկան պաշտպանելու առումով առաջինը գալիս է ամեն մի ծնողից, ինձ թվում է տնից է սկսվում։ Հետո նոր պարտավոր են գտնում են, որ բոլորը գոնե շաբաթը այդ մեկ օրը հատկացնել հայկական կրթությանն ու մշակույթի ճանաչումը, փոխանցելով իրենց երեխաներին, և ուղարկեն մեր հայկական դպրոցին, երեխաներս գնում են հայկական դպրոցի, ընկերների երեխաները պարտադիր այցելում են, խոսում են շատ ճիշտ հայեցի հայերեն, և շնորհակալություն եմ ուզում հայտնել առիթից օգտվելով Կարեն Թադևոսյանին, որովհետև մեծ ջանքեր է նա դնում, որպեսի Հայտունը միշտ կայուն լինի, և իր շնորհիվ այսօր մեր երեխաները մնում են հայ, թե ունենալով հայ առաքելական քրիստոնեական կրոնը իրենց գենետիկայում, և թե կրթությունն ու լեզուն մայրենի։ Այս շատ կարևոր է մայրենի լեզուն, տեսեք դուք փորձում եք Սփյուռքում մայրենի լեզուն ապահովել, բայց Հայաստանի Հանրապետությունում ներկայիս իշխանությունը զավթացները հայոց լեզուն փորձեցին չկարևորել, և բարձրագույն ուսումնական հաստատություններից այլևս հանվեց հայոց լեզուն որպես պարտադիր քննության առարկա, այսինքն մարդիկ ուսանողները, դիմորդները կարող են ընտրել ցանկացած լեզու քննություն հանձնելու համար, այլևս կարևոր չէ, որ բժիշկը, գիտնականը, մանկավարժը, ինժեները, ճարտարապետը հիանալի տիրապետեն մայրենի լեզվին, սա այլևս կարևոր պայման չէ, և հայոց պատմությունը, գիտեք, ես ձեզ տեղեկացնեմ, եթե չգիտեք, որ հայոց պատմություն առարկան դպրոցներից այլևս դուրս է բերվում, և ուսուցանվում է մեկ առարկա, պատմություն, ուղագի պատմություն, այնտեղ համաշխարհային պատմությունն է, կարող են հպանցիկ անցնել նաև հայոց պատմության էջերը, այսինքն Հայաստանի Հանրապետությունում այսօր փորձ է արվում հայի ինքնությունը, հայի լինելիությունը, որ դարերից եկել ենք, այդ մեր ակունքները, մեր արմատները փորձում են հնարավորինս ջնջել։ Եվ կուզենայի նաև ձեր խոսքը, գիտեք, ծիծեռնակաբերդում գորշ գայլերը ողջույններ էին հողում, և ինչ-որ արտահայտություններ էին իրենց թույլ տալիս, արդար լինելու համար ասեմ, որ երբևէ, երբ որ ես ցանկացել եմ ծիծեռնակաբերդում որևէ ֆոտո կամ տեսաձայնագրություն իրականացնել, պարտադիր ընդեղ հսկողություն իրականացնող ոստիկանները մոտեցել են և ասել են, մենք պետք է նայենք, թե ինչ ֆորմատով եք նկարահանում, որովհետև էստեղ արգելված է նկարելը։ Այսինքն մեր հանդեպ հսկողությունը կա, բայց գորշ գայլերը ոռնացել են տեսաձայնագրության մեջ, և կարծում եմ տեսել եք, այ ինչպես կորակեք դուք, երբ որ Սփյուռքում դուք նայում եք ծիծեռնակաբերդում մեր սուրբ նահատակների, կարծես թե հանգստի վայրում, որտեղ պետք է նրանց ոգիները միայն հանգստությունը կարողանան գտնել, այնտեղ գորշ գայլերը ոռնում են, և Հայաստանի Հանրապետությունում ծառայություն իրականացնող ոստիկանությունը աչքերը փակում է, ինչ զգացողություն է ձեզ մոտ, ինչպես կմեկնաբանեք։ Ես ևս ցեղասպանությունից փրկված հայերի ժառանգ եմ, մորական կողմով, արմատներով մենք վանեցի ենք,
անձա մայրիկիս տատին, տատուն ես բախտ եմ ունեցել տեսնելու, անձամբ իրենից ես լսել եմ ցեղասպանությունը, ինչպես է եղել, ինչպես են իրենց ամբողջ գերդաստանը վերացրել եւ հայրին ոնց են վերացրել եւ այլ եւ այլն։ Այո, մեր ծիծեռնակաբերդը մեր սրբավայրն է, նահատակների վայրն է, ես համարում եմ, որ իմ մորական կողմից գերդաստանի հոգիներն են հանգչում այնտեղ բոլոր ցեղասպանված հայերի հետ։ Շատ վատ ենք մենք զգում, երբ որ տեսնում ենք նման երևույթներ։ Եթե ես ներկա լինեի այդ ողորմածող գայլին, գայլի այդ իր նշանները ցույց տալու ժամանակ, կամ որևէ մի հայ կոնկրետ Բելգիայից իմ շրջապատից, հաստատ համոզված եղեք, գամփրի տեսք ընդունած կհոշոտեին որպես գերխեղդներ։ Թող բոլորն էլ իմանան, եթե կան գայլեր, հաստատ հայոց ազգը ունի իր մեջ գերխեղդներ, մեր գամփրները, որ ավելի ուժեղ են։ Շատ ցավոտ է, ես գիտեմ, տեսել եմ քանի անգամ, որ արգելափակել են ազատ շարժ իրավունքը մեր հայ ժորնալիստների կամ տուրիստներին են եղել ոստիկանության կողմից, որը որ չի եղել թուրքի ժամանակ։ Այո, մտածում եմ առաջինը, որ պետք է մեր ոստիկանությունը հասկանա, որ պետք չի նման բանանել այն պատճառով, որովհետև այդ բաները, երբ որ մարդիկ տեսնում են, մանավանդ այն սերունդը սփյուռքում, որ պետք է դեռ կայանա, դեռ ավելի շատ ճանաչի, սկսում է հիասթափվել, հետնահանջ, գենը կորում է, հայրենիքի հանդեպ սերը կորում է, սկսում է որոշակի վախ առաջանալ նման մարդկանց մոտ, որ ես ինչա կատարում, Եվրոպայում վերջո ծնված մեծացած հայը ավելի հանգիստ է իր մտածելակերպով, դատողությամբ, քանստե Հայաստանի ծնված մեծացած հայը, որը որ չպետք է թաքցնենք։ Նման մարդիկ այդ տեսերաները տեսնելուց արդեն ասում են, դե գնանք ինչ անենք, ինչ կանելու, եթե սենց է կատարվում, հա նորմալ է, դե ստեղ էլ գոնե հանգիստ ենք ապրում, մարդիկ սկսում են հետնահանջ ապրել։ Բայց դա պետք է կանխվի պարտադիր, պետք է իրենք բոլորը գիտակցեն, այսինքն ստեղի ղեկավարության մասին է խոսքը, որ ինչքան էլ փորձում են դիվանագիտական հարաբերություններ հաստատեն, թե չգիտեմ ինչ հաստատեն թշնամու հետ, երբեք չպետք է մոռանան առաջի տեղում հայնը, մենք ստեղ առաջի սորտ ենք, մեր երկինը, մենք առաջի բնակվող մեծամասնություն ենք, դա ոչ ռասիստական որևէ մի բանի հետ կապ ունի, ոչ էլ ատելության, դա ուղղակի այդպես է, ես Բելգիայում գտնվելով ինչքան էլ եվրոպացի եմ փաստաթղթով, սակայն ես հարգում եմ իրենց օրենքները, քաջ գիտակցելով ես իմ երկրում չեմ, ես գտնվում եմ հյուր օտարի երկրում, պարտավոր եմ ինձ պահել հարուր պատշաճի և ընդունել նրանց օրենքը, մաքսիմալ ձևով կատարել և ապրել իրենց օրենքներով։ Իսկ եթե մեր երկրում գոյություն ունեն օտար ազգի ներկայացուցիչներ, թե հյուրեր և այլ և այլն, նրանք պարտավոր են նույնպես ընդունելով մեր բոլոր օրենքները, կլինի դա կրոն, կլինի դա պետական օրենքներ, և ոչ մի ձևի խոչընդոտներ մեր հայության հանդեպ չպետք է այստեղ կատարվի, կլինի դա ոստիկանության կողմից, իշխանության կողմից, թե որևէ մեկի կողմից։ Իսկ խաղաղության օրակարգին ինչպես եք վերաբերվում Սփյուռքում, արդյոք ընդունելի է ձեզ համար բնակվել թշնամի արյունարբու, մեր դարավոր թշնամու հետ, ով որ երբեք չի թաքցրել իր հավակնությունները և դաժանաբար ամեն հնարավորություն օգտագործել է, որպեսզի մեզ մորթի, սպանի, ցեղասպանի և տեղահանի մեր տարածքները սեփականացնելով։ Արդյոք դուք պատրաստ եք կամ ինչպես եք ընդունում այս խաղաղության օրակարգը։ Այժմ մեր երկրում իշխանության նշանակվածները խաղաղության օրակարգի հավատարիմն են փորձում լինել, և հենց վերջին երրորդ այս պատերազմի ժամանակ, թվարկելով մեր զոհերի քանակը, վիրավորների, անհետ կորածների, գերեվարվածների վիճակը, գերիների հետ ադրբեջանցիների վերաբերմունքը, մենք ունենք գերեվարված քաղաքացիական անձինք, ունենք քաղաքացիական անձինք զոհված, 192 տուն այրվել է լիովին, ունենք խողովակներ, գազատար խողովակներ, կամուրջներ, որոնք ամբողջովին վնասված են, և այս պարագայում արդյոք մենք կարող ենք խաղաղություն ցանկանալ և խաղաղ ապրել մեր ճշնամիների հետ, ինչպես է ձեր վերաբերմունքը։ Մեր վերաբերմունքը, որ պետք է կռվել, իհարկե չպետք է գնել խաղաղության, որովհետև խաղաղությունը չեն մուրում, խաղաղությունը վաստակում են և պարտադրում են։ Ուժով։ Ինչպես։ Ուժով։ Ուժով, իհարկե ուժով, կռվով, ուրիշ ձև չկա, կամ էլ
Այնքան մենք գեր հզոր պետք է լինենք տարածաշրջանում, որ որևէ մի պետության մտքով անգամ չանցնի, որ հանկարծ կարող է փորձել Հայաստանի պարտադրի իր օրենքները կամ իր ցանկությունները. Իսկ ինչը վերաբերում է Թշնամու հանդեպ, մենք չենք ընդունում այդ քաղաքականությունը. Եվ հարգելած դեպքում մենք մեր հնարավորության սահմանների չափով պատրաստ ենք կռվելու։ Իսկ եթե իշխանությունը կուզի լսել Սփյուռքի խորհուրդը, ես կարող եմ խոսել Բելգիայի մեծամասնության կողմից, որոնց հետ 90%-ի հետ մոտ ենք և շփվում ենք, բոլորն էլ դեմ են այս օրակարգին, բոլորն էլ տղաները պատրաստ են կռվելու, պատրաստ են պարտադրելու, միայն մնում է աջակցությունը ունենալ պետականության ու մեր պետական իշխանության, և որևէ մի զենք կամ որևէ մի բան, որ ուղարկվում է հայրենի գնահատնի տեղ, շատ լավ գիտենք, որ ոչ մի բան տեղ չի հասել։ Մենք օրինակ լիքը բաներ ենք արել Հոլանդիայի, Ֆրանսիայի, Գերմանիայի հայրի հետ միանալով, բրոնիժիլետներն են, հեռադիտակներն են գիշերային, ու լիքը բաներ, ու հայությունը արել է և տեղ չի հասել, չնայած մենք միշտ բերել հասել ենք սահման, իմանալով, որ ջոկատին ենք տալի, որ տղեկին ենք տալի, կոնկրետ իմ և իմ ընկերների արածը միշտ 100% տեղ է հասել։ Իսկ շատ մարդիկ են 44-օրյա պատերազմի ժամանակ հավատալով լոզունգներին գնեցին և ուղարկեցին պետական մասշտաբով, և ոչ մի բան գրեթե տեղ չհասավ, ու մարդկանց ուղարկած բոլոր պարագաները գտել էին հայկական սայտով վաճառքի լիստեյեմ կայքում, որը որ շատ մեծ զայրույթ առաջացրեց։ Իսկ չփորձեցին արդյոք դատական կարգով լուծել խնդիրը։ Ոչ, չփորձեցին ցավոք սրտի, և դա պատճառներից մեկն է հիասթափության, որ շատ հայեր պասիվ պահեցին այս անգամ, որ մասնակից լինեն հանգանակություններին և որևէ մի օգնության նյութական տեսքով։ Սակայն փառք Աստծո հայրենիքի հանդեպ ունեցած սերը չմարեց, և ինչը որ վերաբերում է սահմանին կանգնելու, բոլորը միակամ պատրաստ են։ Շատ շնորհակալություն, և ձեր խոսքը մեր ողջ հայությանը Արցախում, Սփյուռքում, հայրենիքում, տեսեք դուք այնքան հայրենասեր եք, որ վեր եք կացել այս ծանր օրերին, թողնելով ձեր գործերը, ամեն ինչ եկել եք և հայրենիքի կողքն եք ուզում լինել, անհրաժեշտության դեպքում պատրաստակամություն եք հայտնել նաև մեկնելու առաջնագիծ և պաշտպանելու սահմանը, իհարկե շատ ողջունելի է, մենք ողջունում ենք, և նաև ուզում ենք ձեր կոչ հորդորը ուղղել մեր ողջ հայությանը։ Ողջ հայությանը, սիրենք իրար, դադարենք իրար ատել, փորձենք օգնել մեկս մյուսի, անկախ նրանից մենք որ երկրում էլ գտնվենք, որ երկրում էլ ապրենք, ի վերջո մեր բնորանը Հայաստան աշխարհն, այսինքն մայր Հայաստանը հայքը։ Ես երազում եմ, որ մենք ունենանք հայք, այլ ոչ թե ուղղակի Հայաստան, Աստվածստան մի օր այնպես լինի, որ ամբողջ հայությունը հետ գա Հայաստան, ովքեր էլ որ չեն կարողանա գալ Հայաստան կամ չեն ուզի Հայաստանում գալ, գոնե պաշտպանեն մեր կրոնը, մեր լեզուն, իրենց սերումներին սովորացնելով, ինչպես և իրենց սովորացել են իրենց հայրերը, մայրերը, տատերը, պապերը, և ամենակարևորը չատենք իրար, սիրենք իրար, ներողամիտ լինենք, իրար հանդեպ համախմբված լինենք և պահանջատեր լինենք մեր անցյալի, ներկայի և ապագայի համար։ Այս կոչքան է երևի։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ ձեզ։ Եվ մեր հաղորդումը ավարտեն Գարեգին Նշտեհի խոսքերով. Ռեժիմը չի ուղղում մարդկանց, ընդհակառակը մարդիկ են սրբագրում և փոխում ռեժիմը։ Փոխենք ռեժիմը և ապրենք անկախ, ազատ հայրենիքում։ Մնացեք վարում։